Այս անգամ որոշեցի նկարահանել կռունկավարի աշխատանքը։ Բարձրանանք վերև, տեսնենք ինչպես են քշում կռունկը։ Առաջի անգամ սենց քիչ մահացու գործ ենք անելու։ Սենց բարձրանում։ Ոյ։ Փաստորեն այդքան չեմ վախենում բարձրությունից։ Բարև ձեզ։ Ինչու ընտրեցիք հենց այս գործը։ Ну, այս գործը մանկուց եղել ա, որ դուրս եկել ա այս գործը, բարձր տեղեր աշխատելու, ու ադրենալին ա տալի էլի այս գործը ինձ։ Ինչ դժվարություններ կա այս գործի մեջ։ Ուշադիր պիտի լինես, զգոնությունը պահես, շատ բարդ մասնագիտություն ա։ Ամեն մարդ չի կարա էլի բարձրանա ու այս բարձրության վրա կարողանա տեխնիկան աշխատացնել։ Քշելու համար ինչ որ ուսում անհրաժեշտ է։ Վերամբար կռունկի սովորելու մասնագիտություն կա, այնտեղ քննություն ես տալի, հանձնում ես ու ստանում ես допուսկը։ Ես նկատել եմ, որ գիշերները կռունկի վրա լույսեր են միացված լինում, ինչի համար է դա։ Լույսերը միացված են ընդհանրապես ուրիշ վերտալյոտների, ուրիշ տեխնիկաների համար, որ եթե շատ բարձր են լինում, լինում են ավելի շատ սրանից էլ բարձր, որ այդ վերտալյոտները կամ ուրիշ այդ վերևի թռնող տեխնիկաները բան չլինեն էլի։ Իսկ այս կռունկի բարձրությունը ինչքան է։ 47 մետր մոտավոր։ Փաստորեն 47 մետր բարձրացրել ենք ու դուք մի քանի անգամ բարձրանում իջնում եք։ Մի երեք անգամ բարձրանում իջնում ենք օրվա մեջ։ Լավ, եկեք ընդմիջենք, ոնց որ սուրճ խմենք, այդ անգամը մենք ենք ձեզ բերել, սուրճ ենք բերել, որպեսզի չիջնեք այդ 47 մետրը։ Բոլորին փոքր ժամանակ այսպիսի հարց են տալիս, երբ որ մեծանաս, ինչ ես ուզում դառնալ, դուք հետաքրքիր է, ինչ եք պատասխանել։ Ես չեմ հիշում ինչ եմ ես մտածել, բայց ամեն մասնագիտության մեջ էլ ինձ փորձել եմ, էլի, ամեն ոլորտում էլ աշխատել եմ։ Ու ես վերջի մի 3 տարին էլ փորձել եմ ինձ կռունկավարի այդ մասնագիտության մեջ։ Այսքան։ Իսկ կարող եմ հիմա ես փորձել ձեր գործը անել։ Հա, ես հեսա այս իմ գործը վերջացնեմ եւ դուք փորձեք, ցույց կտամ ինչ կարելի է անել այս կռան։ Այս շիշ եք բարձրացնում։ Հա, ջուր ենք բարձրացնում, որ տղաները խմեն։ Հիմա չի, չէ, մեքենա քշելու։ Հիմա ինչ եմ անում։ Դե արդեն պահվառոտված է, որ գցեք նիտրալ, մեջտեղ կա ինքը։ Էսի մեջտեղ, Հիմա նիտրալ։ Մի հատով սկորոստներ են։ 1, 2, ինչքան տաք, այդքան շուտ է կանգնելու, էլի։ Հիմա կանգնեց։ Հա, այն է։ Ահա։ Այն լարը, որ իջնում է։ Այդ հենց էդի է, այս Հա, այս։ Հետաքրքիր աշխատանք է։ Հա։ Շնորհակալություն, Արման ջան, դուք հարգանքի արժանի աշխատանք ունեք։ Դե ձեզ բարի գործ, անփորձանք գործ կարևոր է։ Ստեղծի։ Կողքից նայելով շատ հեշտ է թվում, բայց ահավոր դժվար էր։ Ես իմ սեփական փորձով զգացի, հեշտ աշխատանք չկա, իրոք։ Այս գլխարկը ինձ նվեր տվեցին։ Շնորհակալություն։